Շնորհակալություն, որ այսօր գտնվում եք մեր գրասենյակում, մենք այսօր կներկայացնենք մեր հերթական տվյալները հետազոտության։ Ինչպես գիտեք, ավելի քան 10 տարի մենք այս հետազոտությունը ունենք, առաջ կոչվում էր Երևանցիների Երևանի մասին, հիմա մենք փորձել ենք վերանվանել եւ կոչել դա Երևանցիների ձայնը եւ այսօրվա հետազոտության խորագիրը քաղաքային քաղաքականություն է կոչվում։ Կներկայացնենք հիմնականում մեր մոնիթորինգային հարցերը, որոնք որ մշտապես եղել են մեր հարցման մեջ։ Կան մի քանի քաղաքական հարցեր, որը կարծում ենք հետաքրքիր ձեզ, եւ նաեւ այս անգամ մենք ունենք մի հետաքրքիր համագործակցություն մասնագիտական ընկերության, որը զբաղվում է քաղաքային պլանավորմամբ եւ զարգացմամբ, Սկևրա ընկերությունը, եւ իրենք ցետ համաձայնություն եկալով 2-3-4 հարց ավելացրել են, որպեսզի հասկանանք հետագա մեր համագործակցությունը, կարծում եմ ավելի կխորացնենք իհարկե, բայց մենք 4 հարցերը, որը իրենց հետ են մշակվել եւ իրենք են առաջարկել, ես կներկայացնեմ, դրանց հետ կապված, այդ հարցերի հետ կապված ավելի մանրամասները ես կփոխանցեմ կոնտակտները այդ ընկերության, դուք կարող եք իրենցից ավելի մասնագիտական այդ մեկնաբանությունները ստանալ։ Եվ այսպես անցնենք առաջ, ներկայացնեմ, հետո պատասխանեմ հարցերին, եթե լինեն։ Մեթոդաբանությունը, հետազոտության մեթոդը, հեռախոսային հարցումներ են իրականացվել, ընտրանքի ծավալը եղել է 800 հարցվողների, հետազոտության ընտրանքային սխալը 3.5% և հետազոտության իրականացման ժամանակատվածը հունվարի 24-ից փետրվարի 2-ը, ում հետազոտության վայրը պարզ է, քաղաք Երևան։ Գնահատեք Երևանի փոփոխությունները վերջին 1 տարվա ընթացքում։ Լիովին դրական նշել են 12.3%-ը, ավելի շուտ դրական նշել է 45.8%-ը, ավելի շուտ բացասական նշել է 20.6%-ը և ընդհանրապես բացասական 12%-ը նշել, եթե տեսնում եք, մենք ստեղ բերել ենք և 20 թվականի տվյալները, և 21 թվականի տվյալները, որ տեսնեք տարբերությունները, այստեղ մի փոքր բացասական, ավելի շուտ բացասական գնահատականը մի փոքր աճել է, բայց ընդհանրապես բացասականը նաև նվազում ունի։ Նշեք Երևանի առջև կանգնած ամենակարևոր խնդիրները, այստեղ մի քանի պատասխան կարող են տալ մեր քաղաքացիները, եւ ամենաշատը նշվել է հասարակական տրանսպորտի խնդիրը, 35.8% նշել այս հարցը, աղբանության խնդիրը նշել է 22.9%-ը, գնաճ ինֆլյացիա նշել է 17.6%-ը, գործազրկությունը 11%, բնապահպանական խնդիրներ, էկոլոգիա գրեթե 9%-ը նշել, և կանաչապատ տարածքների բացակայություն 7.2%, որը ինձ թվում է նաև կրկնում է մի փոքր վերև նշվածը, մաքրության հարցը նշել է 7%, և երթևեկության խնդիրներ, խցանումներ, կահանատեղների խնդիրը 4.5%-ը նշել, նաև 4.5%-ը նշել է անվտանգության խնդիրը, իդեպ ասեմ, եթե ես չեմ սխալվում, այս անվտանգային խնդիրը 4.5%-ը իհարկե նշել, բայց ամեն դեպքում առաջ մեր նախորդ տարիների ընթացքում այդ խնդիրը այդքան ցայտուն չէր եւ դուրս չէր գալիս, ամեն դեպքում 4.5%-ը նշել է, որ անվտանգության խնդիր կա նաեւ քաղաքում։ Մի քանի այստեղ նշեք վերջին 1 տարվա ընթացքում քաղաքապետարանի կողմից իրականացված դրական փոփոխությունները, այստեղ եւս մի քանի պատասխան հա ներկայացված, աղբանության կազմակերպում 39.5%, մուզիկալներ սապրավարձին ես պահապահված, նոր երթուղիների ավտոբուսների խնդիրը 35.3%, հին վերելակների փոփոխություն նշել է 12%, այգիների բարեկարգում 8.7% և կանաչապատ տարածքների ավելացում 6.5%, նաև բարեկարգում բակերի 5% և ասֆալտապատում 5%, մենք ունենք նաև հարց, ինչպիսի միջոցառումներ կցանկանայք, որպեսզի իրականացվեք քաղաքապետարանի կողմից, իսկ մենք տեսնում ենք, թե ինչ դրական փոփոխություններ են նշել և էլ ինչ կարելի է իրականացնել դրական։ 18.5%-ը նշել է կանաչապատ տարածքների ավելացում, այսինքն մենք տեսնում ենք, որպես դրական փոփոխություն 6.5%-ը ճիշտ է նշել են, բայց տեղ կա էլի լավարկելու իրավիճակը, հետևաբար մարդիկ նաև նշում են, որ այս
կանաչապատարածները պետք է ավելացվեն։ Մաքրության կազմակերպում շաբաթօրյակների անցկացում 16% տանշել, մշակութային ծրագրերի իրականացում 14.2%, մանկական միջոցառումները իրականացնեն 9.7%, խաղահրապարակների կառուցում 8.4%, սպորտային միջոցառումները իրականացնեն 6% և նաև երիտասարդների համար միջոցառումներ կազմակերպեն 5.7%. Երևան քաղաքի բնութագրիչների գնահատումը, մենք տարբեր բնութագրիչներ ունենք և խնդրել ենք մեր քաղաքացիներին գնահատել, 1-ից 5 բալանով սանդղակ է, 1-ը վատ, 5-ը լավ, ստեղ միջինացված տվյալներն են վերված, և այսպես, ևս 2 տարվա ցուցանիշը վերված, լուսավորությունը ստացել է ամենաբարձր գնահատականը, 3.7 և 3.8 բալ 2020 թվականին և 2021 թվականին, ամենացածրը 20 թվականին ստացել էր մաքրության խնդիրը, 21 թվականին ունենք որոշակիորեն աճ, 3 բալ է ստացել և ևս քաղաքային տրանսպորտի խնդիրը 2.6 բալ և 2.8 բալ 2021 թվականին, սա կարծում եմ կարևոր խնդիրներից է, որ իրա պետք է ուշադրություն դարձնի հետևողականորեն քաղաքային իշխանությունը։ Սա նույն պատկերն է ուղղակի ըստ համայնքների, չեմ ուզում շատ կենտրոնանալ, մեր տվյալները ձեզ փոխանցել եմ, դուք ավելի մանրամաս ենք նայեք, ուղղակի որպես այսպես ցցուն ցուցանիշ լուսավորության մասով 4.3 գրեթե ամենաբարձր գնահատականը Դավիթ Հաշենն է գնահատվել և ամենացածր գնահատական կանաչապատ տարածքների անբավարար լինելու կտրվածքով Նոր Կմարաժ և Քանաքեռ Զեյթունն է նշվել, մնացած ցուցանիշները դուք կարող եք ինքներդ նայել։ Գնահատեք Երևանի աղբանության և մաքրության ծառայության վերջին 1 տարվա փոփոխությունները, այստեղ ևս ունենք դրական ցուցանիշներ, մաքրությունը 61.6% է նշել, որ դեպի լավնա փոխվի, և աղբանությունը 70% է նշել, որ դեպի լավնա փոխվի։ Այս մայր ցուցանիշները դուք ինքներդ կնայեք, այսօր շատ ուրախ եթեր ստացվում եմ։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն Երևանի քաղաքի զբոսաշրջության զարգացման համար, սա ևս մոնիտորինգային հարց է մեր մոտ, և կանաչապատ տարածքների ավելացում նշվել է 11%, հին ուշարձանների, հին շինությունների պահպանում 8.9%, քաղաքի մաքրությունը պահպանեն 8.1%, տուրիստների համար արհեստական գները չբարձրացնեն 7.7% տանշը, և հին Երևանի վերականգնում 7.2%, հասարակական զուգարանների խնդիրը 5.9% տանշը, և մշակութային միջոցառումների կազմակերպում 5.5%, և գնահատեք Երևան քաղաքի ընդհանուր արտաքին տեսքը 16.2% նշել է, որ լիովին դրական է, և ավելի շուտ դրական նշել է 50.9%, ին գրեթե 66%-ը ասել է, որ բավականին լավ է տեսքը։ Երևան քաղաքի հասարակական տրանսպորտի, ավտոբուսների, երթուղային տաքսիների գնահատումն է ըստ հետևյալ չափանիշների, տեսնենք, մոխրագույնը վերաբերվում է երթուղային տաքսիներին և ավտոբուսներին կապույտ գույնը։ Կորոնավիրուսով պայմանավորված կանոնների հետևելը, դիմակ կրելը և ավտոբուսների կտրվածքով և երթուղային տաքսիների կտրվածքով 5 բալային սանդղակով 2-ը ստացել, 2 տրանսպորտային միջոցներում էլ շատ վատ պահպանվում։ Միայն կանգառներում կանելը 2.9 բալ երթուղային տաքսիները և 3.5 բալ ավտոբուսները, ամենավատ ցուցանիշը, եթե փորձենք տեսնել, դա երթուղային տաքսիների տեխնիկական վիճակն է և ծանրաբեռնվածությունը։ Մենք նաև խնդրել ենք գնահատել կոմունալ ծառայությունների այդ չափանիշներով անխափան աշխատանքը և որակը, էլեկտրոէներգիայի մատակարարումը 3.6 բալ 5 բալից ստացելը անխափան աշխատանքի մասով և 3.8 բալ որակի մասով, գազամատակարարումը գտնվում է ավելի լավ վիճակում, 4.3 բալ լավ գնահատական է անխափան աշխատանքի մասով և որակի մասով 4.1 բալ, ու ջրամատակարարումը ևս էլեկտրոէներգիայի մատակարարման այդ գնահատականներին մոտ է 3.8 բալ անխափան աշխատանքը և որակը ջրամատակարարման 3.7 բալ։
Այստեղ մենք ներկայացնում ենք այդ Սկևրա ընկերության հետ համատեղ այդ մշակած հարցերը, որը իրենք առաջարկել են մեզ, և ըստ ձեր որ տրանսպորտային միջոցները պետք է զարգացնել Երևան քաղաքում, 64.2%-ը նշել է ավտոբուս, մետրո նշել է 23.1%, երթուղային տաքսի 14.2%, տրոլեյբուսը նշել է 10.7%, և տրամվայ նշել է 6.7%, ճոպանուղի 0.5%. Նշեմ, որ այս ցուցանիշները շատ տարբերվում են կախված համայնքից համայնք և նաև սեռատարիքային կտրվածքով, այդ մանրամասները կան Սկևրա ընկերության մոտ, և եթե մանրամասները հետաքրքրում է, կարող եք իրենց հետ կապտվել, տեսնել ինչպիսի վերաբերմունք կա այս խարցի շուրջ տարբեր համայնքներում։ Եվս Սկևրային կողմից առաջարկված հարց, գնահատել Երևան քաղաքի մայթերի հարմարավետությունը հետիոտների տեղաշարժման խնդիրներ ունեցող անձանց համար։ Եվ այսպես տեղաշարժման խնդիրներ ունեցող անձինք նշել են, որ 5.4%-ը նշել է շատ լավ, 32%-ը նշել է ավելի շուտ լավ, և բացասական տիրույթում 29.6%-ը նշել է ավելի շուտ վատ, և շատ վատ 25.4%, այսինքն մոտ 54%-ի չափ նշել են, որ վատ է իրավիճակը տեղաշարժման խնդիրներ ունեցող անձանց համար։ Հետիոտների համար իհարկե փոքր ավելի բարվոք է, 9.4%-ը նշել են, որ շատ լավ է իրավիճակը, և ավելի շուտ լավ 48.6%։ Կրկին այս պատկերը տարբեր համայնքներում տարբեր է, և ելի եմ ասում, եթե հարցեր լինի, կարող եք դիմել Սկևրա ընկերությանը, ես կփոխանցեմ նրանց կոնտակտները ձեզ։ Եվս հարց Սկևրա ընկերության կողմից, գնահատեք ձեր վարչական շրջանում հասարակական տարածքների վիճակը, նորից 5 բալանի սանդղակով, 1-ը շատ վատ, 5-ը շատ լավ, և ունենք բակային հարմարությունները, զրուցարաններ, սպորտային հրապարակներ և խաղահրապարակներ են գնահատվել են հրապարակներ և ճեմուղիները և այգիներ և ուրակները։ Ըստ համայնքի այստեղ բերված է, և տեսնում ենք, որ կա հստակ տարբերություն, ու դավտաշենում 4.1 բալ է ստացել բակային հարմարությունները, զրուցարանները, սպորտային հրապարակների արկավիցումը։ Եթե ամենավատ ցուցանիշները փորձենք տեսնել, 2.5 բալ Նու Բարաշենում դա հրապարակներ և ճեմուղիներն են, և այլն կարող եք հետագայում ավելի մանրամասն նայել։ Եվ ևս մեկ հարց Սկևրայի կողմից, ճանաչում եք ձեր վարչական շրջանի ղեկավարին, շատ հետաքրքիր էր, պարզվեց, որ եթե բոլոր համայնքներում ճանաչելիությունը այդ վարչական ղեկավարին շատ ցածր է, միայն Նու Բարաշենում երևի փոքր համայնքը դրա համար 25%-ը նշել է, որ ճանաչում են, եթե նայենք, ասենք օրինակի համար Նոր-Նորք կամ Կենտրոն համայնքներում 1.2-1.7%-ն է միայն նշել, որ ճանաչում է, ընդ որում այստեղ ես չեմ կարող ասել, դա լավ է, թե վատ է, ինձ թվում է Սկևրա ընկերությունը ավելի ճիշտ կմեկտաբանի այս ցուցանիշը։ Եվ անցնենք մեր մոնիտորինգային հարցերին, գնահատեք նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի և ձեր վարչական շրջանի ղեկավարի աշխատանքը, նորից 5 բալան ցանցակով, տեսնում ենք, որ գրեթե բոլորը ստացել են 3 բալ մոտ գնահատական, ամենաբարձրը Շենգավիթ 3.9 բալ և Մալացես Սեբաստիա 3.9 բալ, ամենացածր ցուցանիշը գրանցել են Նոր Մարաշի և Քանաքեռ Զեյթունի վարչական շրջանի ղեկավարները, նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը 3.7 բալ է ստացել, այստեղ ուզում եմ մեկնաբանեմ, ինչի գնահատված չի Հրաչյա Սարգսյանը, գործող քաղաքապետը, որովհետև ընդ որում այս մոտեցումը մենք կիրառել ենք նաև Հայկ Մարության հետ կապված, երբ որ նոր ընտրվեց Հայկ Մարությանը, կարծեմ սեպտեմբերին էր, ընտրություններից հետո, 2 ամիս հետո, ամիսուկից հետո մենք այս հետազոտությունը 2018 թվականին իրականացնում ենք, և հասկանում ենք, որ 1.5 ամսվա ընթացքում դժվար է տեսնել և գնահատել աշխատանքը քաղաքապետի, այն ժամանակ մենք մորատորիա ենք հայտարարել և Հայկ Մարությանին գնահատական չենք տվել, նույն սկզբունքը գործում էր հիմա, քանի որ Հայկ Հրաչյա Սարգսյանը մոտ 1 ամիս է նշանակվել Երևանի քաղաքապետ, ապա մենք ձեռնպա ենք մնացել գնահատելը, բայց հետագայում գնահատել։
գնահատում իրենց աշխատանքը, բայց դա է ունենք բացասական գնահատական, ավելի շուտ բացասական 8.2% և ընդհանրապես բացասական 9.5%. Եվ մոտենում ենք մեր վերջին հարցերին. Ինչպես է գնահատում Նիկոլ Փաշինյանի հայկական խաղաղապահների 100-օքանոց զորախումբը հակահաբեկչական գործողությունների շրջանակներում Ղազախստանի Հանրապետություն ուղարկելու որոշումը։ Լիովին դրական գնահատել է 11.2%-ը, ավելի շուտ դրական գնահատել է 18.8%-ը, ավելի շուտ բացասական գնահատել է 10.3%-ը և ընդհանրապես բացասական գնահատել է 36.8%-ը, ներգրավվել է այս հարցի պատասխանը 22%-ը, և մեր վերջին հարցերը. Հավանություն տալիս եք Հայաստանի և Թուրքիայի սահմանի բացմանը։ Միանշանակ հավանություն են տալի, նշել է 6.9%-ը, ավելի շուտ հավանություն են տալի, նշել է 15.6%-ը, ավելի շուտ հավանություն չեմ տալի, նշել է 7.6%-ը և կտրականապես նշել է, որ ընդհանրապես հավանություն չեմ տալի, 64.6%-ը, այսինքն մոտ 52%-ը բացասական է վերաբերվում սահմանի բացմանը։ Եվ 2021 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերացրեց թուրքական ծագման ապրանքների ներկրման արգելքը, որքան էլ ենք հավանություն տալիս այդ որոշմանը, այստեղ ունենք քիչ տարբեր իրավիճակ, միանշանակ հավանություն եմ տալի, նշել է 18.2%-ը, ավելի շուտ հավանություն եմ տալի, նշել է 20%-ը, ավելի շուտ հավանություն չեմ տալի, նշել է 11.8%-ը և ընդհանրապես հավանություն չեմ տալի 39.2%։ Եթե նկատեցիք, նախորդ հարցի ի տարբերություն, այստեղ փոքր ավելի մեղմ վերաբերմունք կա, և այսքանից հետո ուզում շնորհակալություն հայտնել ձեր ուշադրության և համբերության համար։ Մենք այս հարցումը իրականացնում ենք 10 տարից ավել, նույն հարցերը։ Ուղղակի համեմատություն ենք դրել, որպեսզի տեսնեք ինչպիսի զարգացում կա։ Հունվարի 24-ից փետրվարի 2-ը, ասա նշած կա ստեղ սլայդում։ Եվ մի տրանսպորտի հետ կապված խնդիրներն են, որ կա բարելավում, և աղբահանության խնդրի փոփոխությունները կան, իհարկե հիշում եք, որ Հայկ Մարությանը անցած պաշտոնի, այդ 19 թվականին ամենակարևոր խնդիրներից դա էր նշվում, որտեղ հիշում եք, ինչ իրավիճակ էր տիրում, բայց քանի որ փոփոխություններ տեղի ունեցան և դա տեսանել էր, դա նշվեց, որ բարելավել է, ինչը նաև հիմա նշվում է։ Նավասարդյան, ես մի հարց հատարում, հարցման արդյունքները, որոնք որ վերաբերում են քաղաքապետին, քաղաքապետարանին, հիմնականում այնպիսին էին, որ Հայկ Մարությանի աշխատանքը գրախախվում է ներքո էր, հարցվածներն էին ստեղնությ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  Նրանցից մեկը կարծեմ ձեր հաստատանն էր, այս ծանոտ հարաբերակցությունները ինչքանով են ազդել հարցման արդյունքների վրա։ Շնորհակալություն հարցի համար, Սևակ Ձիրյան չէ, թե չասում, Սևակ ջան, մենք այս հրապարակումները ճիշտ եք ասում, 10 տարուց ավելի իրականացնում ենք, և եթե տեսնեք ես վերջի 3 տարվա մեր հարցումները, անգամ եթե մեր վիդեոները նայեք, կարող եք ասել, անկախ դրանից, որ ձեր նշածը, որ իմ բարեկամի ընկերական, դա կապ չունի, ես մշտապես ասել եմ, որ իմ ազնական կարծիքը և ներկայացող պատկերը, միշտ չի, որ համընկնասիմ, մեծամասնության դեպքերում չի համընկնում, և իմ ազնական կարծիքը, և այն ժամանակ եմ նշել, և հիմա եմ նշում, որ Հայկ Մարությանը շատ վատ քաղաքապետ է, թե ձեզ հետաքրքրում է իմ ազնական կարծիքը, այդքան ավել բան չեմ կարող ասել։ Նույնը վերաբերվում է ընդվորում իշխող կուսակցությանը,
Եթեոր միջև պատերազմական իրավիճակը կար փայլուն իրավիճակ իրանց համար, ես ասում եմ, որ այս կարծիքը, նա հասարակության կարծիք, դա իմ կարծիքի հետ պարտադիր չի, որ համընկնի, եւ այն ժամանակ նշում եմ, որ չէ, էլ համընկնում, որովհետեւ իմ անձնական, հա, որպես անձի քննադատությունը, որ դեպի իշխանությունները մշտապես այդ ամենը չբաց կա, ընդ որում այդ քննադատությունը այնպես չի, որ մենք այս իշխանությանն նայեր, կարող եք նաև նայել հանրապետականների իշխանության ժամանակ մեր հրապարակումները, մեր տվյալները եւ իմ անձնական քննադատությունները այս կամ այն հայրենի շուրջ։ Բայց ելեմ ասում, եթե լավ բան կա եւ նշում են քաղաքացիները, ես չեմ կարող ասել, որ իմ կարծիքը չի համընկնում, հետեւաբար այդքան։ Հասարակության եւ ինտերնետի ցուցանիշ կան, որ մենք ցանկանում տեսնել Երևանի քաղաքապետ Մայք Մալիքյանի անունն է միայն։ Ես նշեցի, որ շատ շատ հազար տոկոսներ են, անգի չեմ հիշում, մոտ 50 հոգու կարծիք աննա նշվել, բայց ելեմ ասում 1.7% չի գերազանց է այդ ցուցանիշը, հետևաբար չեմ էլ ուզում բարձրաձայնել, որ հետո չասեմ ինչի մեր անունը տվեցի, որ մենք ցածր ցուցանիշ ունենք, էլի։